Վկան ասաց սա, դատախազը հացրեց դա, փորձագետը ցուցադրեց այն, դատավորը մերժեց, փաստաբանը միջնորդեց։ Ամեն օր լրահոսում հայտնվում է տեսանյութ կամ հոդված, որոնք վերաբերում են այս պահին ընթացող որևէ աղմկահարույց դատավարության։ Դատարանի դահլիճում ներկա լրագրողների շնորհիվ հասարակությունն առաջին ձեռքից տեղեկանում է գործին առնչվող նորություններին։ Այս իրավիճակն առաջիկայում փոխվելու է, քանի որ նոր կարգի համաձայն վկաների ելույթներն այլևս հնարավոր չի լինի տեսաձայնագրել։ Լրագրողները կկարողանան ֆիքսել միայն կողմերի եզրափակիչ խոսքը։ Այս փոփոխությունը ըստ նախաձեռնողների կոնկրետ պատճառ ունի։ Այն վկաները, ովքեր պետք է դեռևս ցուցմունք տան, ունկնդրում են վկաներին եւ իրենց ցուցմունքները հարմարեցնում են այդ վկաներին, եթե իհարկե գործով շահագրգռված անձինք են։ Իրականում առանց տեսաձայնագրման էլ վկան կարող է պարզել, թե ինչ է ասում մյուս վկան։ Օրինակ, դահլիճում ներկա գտնվող մյուսներին հարցուփորձ անելով։ Լրագրողներին սահմանափակելով այս հարցը երբեք չի լուծվի։ Վկաներին անջատ հարցաքննելու դատավարական պարտադիր պայման կա, որը իրականում չի պահպանվում։ Այն իմաստով, որ այդ օրը դատակոչված վկաները ժամանում են դատարան եւ միմյանց հետ հաղորդակցվելու հնարավորություն են ունենում մինչեւ հարցաքննությունը։ Արդյոք այդ օրենքի փոփոխություն մշակողները ներկայացրել են որևէ ստատիստիկա, օրինակ, վկաները եկել են նախաքննությամբ, մի ցուցմունք են տվել, եկել են տեսնելով ԶԼՄ-ների ներկայությունը կամ այլ ինֆորմացիաներով, փոխել են իրենց ցուցմունքը այլ բան են եղել ու այդ պարագայում վկայի ցուցմունքի արժանահավատության հարց է բարձրացվել։ Եթե օրենսդրական փոփոխության հիմքում նման ապացույցներ չկան, ապա այս փոփոխությունը պարզապես կամայական քայլ է, որի նպատակը դատական պրոցեսների լուսաբանման սահմանափակումն է, կարծում են իրավաբանները։ Այսինքն սա ձեռնտու է դատական գործընթացի այն մասնակիցներին, որոնք հասարակությունից թաքցնելու բան ունեն։ Ժամանակին, երբ լրատվամիջոցները փորձում էին պարզել այս կամ այն քրեական գործին առնչվող տեղեկություններ, իրավապահ մարմինները վկայակոչում էին նախաքննական գաղտնիքը եւ խոստանում ամեն ինչ հասանելի դարձնել դատական պրոցեսի ընթացքում։ Այ հետո կգա ժամանակը բաց դատավարություն կլինի, տեսեք, որ մենք ճիշտ ենք անում։ Հիմա բաց դատավարության սկիզբն են փակում, ըստ էության հետաձգելով հանրության ուշադրությունը ավելի ուշ փուլի ու արդեն հանրությունը մոռանում է, թե գործը երբ էր սկսե, ինչ առերևույթ կիքսեր ու սխալներ ունե։ Մեծ հաշվով սա ձեռնտու է նախաքննության մարմիններին, որոնք իրենց հնարավոր բացթողումները հանրության լայն շրջանակներից թաքուն պահելու շանս են ստանում։ Նույն կաշկանդող ֆակտորը, այսպես ասած, դատավորի մոտ կարող է հայտ գալ, որտեղ երբ որ ԶԼՄ-ները դահլիճում են, դատարանը ուզի թե չուզի ավելի զգաստ պետք է լինի, ավելի պրոֆեսիոնալ պետք է նիստը վարի։ Դատապրոցեսի լուսաբանումը հասարակության իրավագիտակցության բարձրացման խնդիր է նաև լուծում։ Այսինքն մարդիկ հասկանում են, թե ինչ է դատարանը, որքան օբյեկտիվ է այն եւ որքան պրոֆեսիոնալ են նախաքննական մարմինները։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։